Մայիսը շարունակում է ծաղկել։ Ծաղկունքի ապրում նաև բնությունը ու ոչ միայն այն, այլ նաև հաղթանակի անսպառեությունն ու նրա հանդեպ մեր ունեցած վերաբերմունքը, որը անհնար է անտեսել ու ստվերացնել։ Առջևում մայիսի 9-ն է, մեծ հաղթանակի տոնը, որի կապակցությամբ անցկացվող միջոցառումները առավել ծավալուն են ու խոսում, քանզի ընդգրկում են մարդկային ճակատագրերի պատմությունները, ներկայացնում են պատերազմական իրավիճակները, որոնք արդեն իսկ ներկայացված են, ու վերջապես հաղթական ավարտ հանուն արդարության։ Երկրորդ հայրենական պատերազմի հաղթանակին նվիրված խոնարհման, հարգանքի ու մեծարման միջոցառումներ են անցկացվելու նաև Նինոց Մինդայում ու շրջանի գյուղերում։ Հաղթանակի տոնը կարևոր օրացուցային օր է համայն մարդկության, նախկին խորհրդային միության, ինչպես նաև Վրաստանի համար։ Այժմ խիստ կարևորվում է այդ միջոցառումը, և դեռ ապրիլի 22-ին Վրաստանի կառավարությունը հատուկ որոշում է ընդունել ֆաշիզմի դեմ հաղթանակի 71-րդ տարելիցը նշանավորելու վերաբերյալ։ Միջոցառումների ծրագիր է մշակվել, որ իր մեջ ընդգրկում է դեռևս ապրող մեր պատերազմի վետերանների և մարտադաշտում զինված, զոհված ներողություն նրանց զոհվածների ընտանիքներին, առաջին հերթին կանանց, որոնք ապրում են, նրանց նկատմամբ հոգատարության ու վերաբերմունքի համար։ Պատերազմի վետերանների համար որոշված է միանվակ 600 լարով օգնել նրանց, իսկ ընտանիքի անդամներին 300 լարով։ Բացի դրանից նախատեսված են բազմաթիվ միջոցառումներ, հանդիպումներ նրանց հետ, այցելություններ, բուժօգնության կազմակերպում, ընտանիքի սոցիալական վիճակի բարելավում, միջոցառումների ընդգրկում, տրանսպորտային ապահովություն և այլն և այլն։ Քանի որ մեր շրջանում ընդամենը մի քանի վետերաններ են մնացել և նրանց ընտանիքների անդամներ, մեր մոտ ավելի հեշտ է այս բանի կազմակերպումը, այն իմաստով, որ քանակային առումով դրանք քիչ են։ Սակայն մենք ոչ միայն այս միջոցառումներով նկատի ենք առնում զուտ վետերանների ապրելու լինելու փաստը, այլ ընդհանրապես բռնության դեմ, պատերազմի դեմ, ֆաշիստական Գերմանիայի նկարտումների դեմ, մարդկության դեմ կատարված հանցագործությունների դատապարտման խնդիրն է, որը անկախ այն բանից, քանի վետերան կա թե չկա, միշտ հիշվելու է, որպեսզի ժողովուրդը իմանա, էլ չեմ ասում այն մասին, որ մեր մունիցիպալիտետը, մեր շրջանը մարտադաշտ է ուղարկել բազմաթիվ մեր փայլուն երիտասարդությանը, որոնցից կեսից ավելին մնացել են մարտադաշտում, զոհ են դարձել։ Ահա մենք շրջանի 10-ից ավելի գյուղերում, քաղաքում ունենք հուշարձաններ, որոնք այդ նույն որոշման համաձայն պիտի բարեկարգվեն, մաքրվեն նրան շրջապատը։ Մեր երիտասարդական կազմակերպությունները, մեր բոլոր դպրոցներին հանձնարարում ենք, որ մինչև ամսի 7-ը լինեն հուշարձաններում, տեսնեն, բարձր դասարանցի աշակերտների հետ դասերից հետո կազմակերպեն այնտեղ շրջական միջավայրի մաքրման, բարեկարգման աշխատանքներ, որպեսի հուշարձանները տեսքի գան մեր իրենց գեղեցիկ, եթե հնարավոր է ընդեղ ծաղկանոցներում ծաղիկներ դնել, ծաղիկներ տնկել, վարդեր և այլն, ինչպես հարգն է, որպեսի այդ օր այցելության ժամանակ այնտեղ բարեկարգ վիճակ լինի։ Բոլոր դպրոցներին հանձնարարում ենք և խնդրում ենք, որպեսի նրանք այդ օրը միջոցառումներ կազմակերպեն հուշարձանների մոտ։ Իսկ որտեղ չկան հուշարձաններ, դպրոցներում, հանրության համար, ակումբներում անցկացնեն միջոցառումներ, ավելի մասսայական միջոցառումներ կլինեն քաղաքում մայիսի 9-ին, որը երկու շաբթի օր է, հաղթանակի օրը,
հանդիսավոր պսակադրություն տեղի կունենա քաղաքի երկու հուշարձաններում, որպես օրինակ գյուղերի համար, մեր քաղաքային, ուրեմն համաշրջանային հուշարձան ունենք, որը սիմվոլիկ ամփոփում է իր մեջ մեր բոլոր զոհվածների, մեր բոլոր մարդիկների պատերազմին մասնակցելու գաղափարը։ Այնտեղ կլինի հանրահավաք, այնտեղ բոլոր կազմակերպությունները, շրջանի ղեկավարությունը, մունիցիպալ դետի ղեկավարները, մեր դեպուտատները, բոլորը կայցելեն հուշարձան, այնտեղ ծաղիկներ, պսակադրություն տեղի կունենա, իսկ նախորդ օրը մարտի 8-ին տեղի կունենա տոնական համերգ մեր մշակութային կենտրոնի դահլիճում, ինչ այսպես ասած մեր երիտասարդական պալատի դահլիճում տեղի կունենա համերգ նվիրված ուրեմն պատերազմին հաղթանակ խորագրով։ Բացի հարգանքի տուրք մատուցելու ծաղկեպսակներ ու ծաղիկներ դնելու հուշարձաններին, մեր շրջանի վետերանների համար կանցկացվի նաև համերգային ծրագիր Նինոց Մինդայի մշակույթի կենտրոնում, որտեղ մշակույթի տանսաները կներկայանան տարբեր համարներով, ընդգրկելով հաղթանակի վերաբերյալ երգերը, պարերն ու ոտանավորները։ Каждый год отмечаем 9 мая, День Победы, и это святой праздник, это праздник День Победы, потому что наши деды, наши ветераны, которые ушли на фронт, те, кто не вернулись, те, кто вернулись, для них мы организуем праздничный концерт и для всего населения Минусинского района и города тоже, который состоится 8 мая в 16 часов. В Минусинском центре культуры, вход бесплатный. Будут номера, танцы, песни и стихотворения, посвященные в основном 9 мая. Ну то, что, к сожалению, ветеранов в нашем Минусинском районе очень мало осталось живых. Но по-любому это история, во-первых. Та молодежь, которая сегодня, мы тоже не видели, всю эту войну, эту страшную войну, но то поколение, которое сегодня растет, оно должно как раз учиться на этих песнях, на этих стихотворениях, на этих музыкальных представлениях, потому что память – это такая вещь, что мы должны всегда хранить, потому что миллионы людей погибли в этой страшной войне. Բացի մայիսյան հաղթանակների միջոցառումներից, իրենց հյուրախաղերով Նինոց Մինդա կժամանեն Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանները, ովքեր Նինոց Մինդայի շրջանի հասարակության համար կբեմադրեն կենդանի հանգությանը ներկայացումը։ Այս մասին ներկայացրեց Նինոց Մինդայի մշակույթի և սպորտի ծառայության պետ Ժորա Սնխչյանը։ Մայիսի 5-ից 7-ը Թբիլիսի պետական հայկական դրամատիկական թատրոնը գալիս է մեր մոտ Նինոց Մինդայի մունիցիպալիտետ հյուրախաղերի։ Հյուրախաղերը, գիտեք, անցյալում շատ հաջող են լինում մեր շրջանում, տարեկան երկու անգամ, թատրոնը հետո բավական ծանր կացության մեջ էր, հիմա ևս վերանորոգչական աշխատանքների մեջ է, սակայն այդպիսի որոշում ընդունեցինք թատրոնի ղեկավարության հետ, և իրենք մինչև հաղթանակի տոները կլինեն մեր շրջանում 6 ներկայացման։ 6 ներկայացումներ տեղի կունենան շրջանի 5 գյուղերում և քաղաքում։ Օրեկան 2 ներկայացում, ուրեմն ամսի 5-ին փոքր Արագյալում ժամը 4-ին տեղի կունենա ներկայացում, սա 2 գյուղերի համար, Արագյալ, Մեծ Արագյալ գյուղերի աշակերտության և հանրության համար, նույն օրը երեկոյան ժամը 7-ին Հեշտիա գյուղում կլինի ներկայացում, Հեշտիայում էլ կարող են Հարակից հարևան շրջանների գյուղերը մասնակցել, ամսի 6-ին ներկայացումներ տեղի կունենան Մեծ Կոնդուրա գյուղում, Եվս մեծ այսպես տարածք է, մեծ համայնք է, կարող են դիլիվցիները, մամզարացիները եվս մասնակցել ներկայացման ժամը 4-ին և նույն օրը երեկոյան Ջիգրաշենում տեղի կունենա ժամը 7-ին ներկայացում, իսկ 7-ին Մեծ Խանչալի գյուղում և քաղաքում։ Ամսի 7-ին պաստորեն դրանց ուրեմն գաստրոլների փակումն է տեղի ունենալու քաղաքային մեր մշակույթի տանը, և մենք կուզենք, որ մեր հանրությունը, հարգելով մեր թատրոնը, որտեղ սա մեր
թատրոնն է, մեր Ադամյանի անվան 150-ամյա թատրոնն է գալիս, գալիս է Արամ Աշոտ Բաբայանի կենթանի հանգուցյալ շատ կոմեդի հրաշալի ներկայացումով, որի մեջ ներգրավված են եւ ավակ սերնդի, եւ միջին սերնդի, եւ երիտասարդ սերնդի դերասաններ, ցանկալի է, որպեսի մենք նրանց դիմավորենք լիք դահլիճներով, սա մեր մշակույթի ներկայությունն է Թբիլիսի մայրաքաղաքում, միակ պետական թատրոն աշխարում, որ գտնվում է Հայաստանից դուրս։ Այնպես որ, սիրելի բարեկամներ, շատ այսպես մատչելի գին է տոմսարժին թամնի 2 լար, մենք կցանկանայինք ձեզ տեսնել մեր պետական թատրոնի ներկայացմանը և ձեր ներկայության պատվեք իրենց, ինչպես և իրենք այստեղից վերադառնան գոհ և շնորհակալ։ Մայիսյան այս տոները նշում ենք շնորհիվ այն քաջերի, ովքեր չվախենալով ու չխուսափելով հասան հերոսական վերջաբանին։ Ցավոք, տարեցտարի կորցնում ենք այդ մարտիկներին։ Այսօր մեր շրջանում ապրում են ընդամենը մի քանի վետերաններ, որոնք ունեն ուշադրության կարիք։ Եկեք միահամուր կերպով մեծարենք ու մեր շնորհակալությունը հայտնենք նրանց մեր այսօրվա պայծառ օրվա համար, չէ՞ որ նրանք իսկապես արժանի են։